Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Ինչ ծանոթ է ձեր դեմքը, Էմանուել։ Այո, այո։ Էմանուել, որ երրորդն եք դուք, Էմանուել 2-3։ Չէ, 8-րդ։ Որ երրորդ անգամ ենք ձեզ տեսնում այստեղ։ Երկրորդ անգամ։ Դու չի հիշեցիր Էմանուելին։ Ես հիշեցի։ Բարև ձեզ, ես Էմանուել Բաղդասարյանն եմ, 24 տարեկան, սովորում եմ Հայբուսակ համալսարանի ստոմատոլոգիական ֆակուլտետի մագիստրատուրայի մոռացեք ինչ ասացի, ինձ ընդհանրապես չեմ պատկերացնում որպես ստոմատոլոգ։ Տենց իմ ընտրությունը չէ, ավելի շատ ծնողներից ընտրությունն է, տենց իրենք ինձ միշտ սպիտակ խալաթով տղա են պատկերացրել, սիրում քեզ սկսածի ավակա կամ էլ խալաթով։ 10 տարեկանից սկսած երևի ավելի շատ իմ առաջ նպատակ դերացի, որ ինձ պետք է ռեպով զբաղվեմ, դե հետո արդեն տարեկի հետ մեծանում ես, զարգանում ես, հասկանում ես, որ չպետք է քո դիմաց համանապակումներ դնես, այսինքն մենակ ռեպը չի, իհարկե ուրիշ ուղություններ կա, որ կարելի է շատ լավ մատուցած ու շատ լավ հնչի էլի մարդկանց ականջին, բայց հիմնականը որ իմ համար հիմքը հանդիսանում է ռեպն է։ Ու առաջ X-Factor-ին մասնակցելուց ինքս ցանկություն չեմ ունեցել, մի անգամ արդեն ասել եմ այս մասնակցության ժամանակ, այդ ժամանակ շատ գոռոզ էի ու հպարտ էլի, տիպը չէ, ինձ չպետք է դատեն ժուրիները, 4 հոգի պետք է դատի, թող ժողովուրդը դատի, բան ասած մտածելակերպ կար, ոչ էս տպավորվել է ժյուրի ասածներից, հիմնականում այն էր, որ իրանք են սկզբից ինձ թերագնահատեցին, տիպը հեսա հերթական ռեպն է կարդալու, ես բան դեմք եմ եսկում ենք, ես կկրակեմ սաղի տեսկում ենք, հետո սկսեցի կարդալ իրանց դուր եկավ, չնայած իմ դուրը ես ասել եմ ինչի եք էիմ արածել, որտեվ ես լրիվ ուրիշ բան էի մտածել, բայց այդ քաշվածությունը, լարվածությունը ինձ ստիպեց, որ ես լրիվ ուրիշ բան անեմ։ Դրանից հետո տենց հյուրի կարգով են կանչել, անդրանա կանչել, մասնակցել եմ եւ այլն եւ այլն։ Հա, դե իհարկե քեզ գնահատված ես գում, երբոր արդեն կանչում են թեկուս կապ չունի, որ չես անցել այդ փուլերը, բայց որ կանչում են քեզ գնահատված ես գում, էլի, մտածում ես, որ ինչ-որ բան արժես, էլի, վերջը մարդկանց դուր եկել ես։ Ես անգամ տատանումներ չի եղել, մի անգամից ես տեսա հեռուստացույցով այդ, որ պետք է հայտագրվումը արդեն սկսում է, մի անգամից գրանցվեցի, ստեղ եմ։ Ռեպը մնում է դեռ։ Հա, չէ, առաջնային է մնում ռեպը, որտեվ ռեպը երազանք է, իսկ իմ համար առանց երազանք մարդը մարդ չի։ Օ, սրամի, հումորով, սրտով։ Լավ, ինչ եք այսօր ներկայացնելու։ Ռեպոտ ինչ-որ տենց արմբիոտ, ճիշտ ասած ես էլ չգիտեմ ինչ եմ ներկայացնելու։ Շատ լավ, նորից։ Անվանում չեմ դերը, որտեվ չեմ սահմանափակում ինձ ինչ-որ երաժշտական ուղղության մեջ, այսինքն նա չի, որ ես հիմա եթե ռեպ եմ անում, տուպը պետք է ռեպանա։ Ուզում եի հասկանալ, Kanye West-ա, Eminem-ա թե Emmanuel-ա։ Հա, հա, ին գրածնա, ին գրած ռեպնա, բայց միչ սկսել եմ այդ նախաբան տամ, հա։ Դավայ։ Սկսում եմ լսենց ընկերական շրջապատումն է, տենց ոմորովան, սրամի, հա։ Առաջի երկու, այսինքն հիմնական երկու բիտերը հավաքել են ընկերներս Hot Boys Beats-ը, մեր հավաքած բիտերնա, երկրորդ բիտը սենց մատ իրավիճակա, ժամանակին կար մի հատ աղջիկ, որ մնում էր Ամերիկա ու իմ դուրը գալիս էր։ Ոնց որ իմ կար ժամանակում ամեն ինչը պատմեց, բիթը բան աղջիկ Ամերիկայից ոնց։ Ոնց որ իմ ու իր պատմությունն է, բայց բան չի էլի, ոպսիկի մեջ չի։ Թող կամազերը գրկեն, ես բանտս, շատ ես բաներ չկա։ Թիթերնիկներ։ Լուրջի մեջ հավեսով кайֆոտ գործա, ու հա ճիշտ լսեցիք, ես օգտագործի кайֆոտ բառը եթերով, բայց չէ, ես ռաբիշ չեմ։ Ինչ հավեսով։ Ինչ լավ նայանը, մալը։ Բոլորը հիշեցին ձեզ, անգամ այն մարդիկ, որոնք որ մոռացել էին։ Գնացին։ Օքեյ, փորձենք, փորձենք։ Հարցակցությունը մեզ դեմա ու կփորձիկո, դեհել քեզ իմանա, իսկ ես ուզում եմ ինքս ինձ փոխվեմ, ինքս ինձ նովաճեմ, ինդիվիդ լինել։ Հայ Էմանուել, Das weißt du, kapoch weißt du, Hölle Pokus von du meine Damen ins. Jet hey ist das du, jet hey ist du end du. Also muss mein Tor lob nur ganz ich ihnen gezeigt ihre hätte wir lapati zum best und das mernes zum best und das mernes so wer. Und jet hey gamma chichen lord wort zum nord garage ist die patik oder das jet wurde aber zum nord edge markas mit. Why cool. Haben der patch, was das kapoch sein halt die tek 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 packer das um der jet du du check tek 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 t
մարդ մի օրինակ բնօրինակ յուր օրինակ շատերի համար տարօրինակ բայց որպես օրինակ ես բնում եմ ինձ մեկին ու վերաժարվելով երազանքից հասել եմ ուրիշի նպատակին նա փաստաբանա իսկ նա լսինը դասերակ միշտ ոսում են ճիշտ որպես չափանիշ կամ էլ է դա լոն տոն վերցնելով ոմբիաստում են կոմիտ Just gone in my phone a vortello vira canuccian hopnum e vor zargana et divan duciane divan duciane divan duciane ha sala tunum es tema ukopotiko rehel kes imana is kes uzumem Ինքս ես փոխվեմ, ինքս ես նովաճեմ, ինդիվիդ լինեմ։ Այս մեկ, գնաց երկրորդը։ Ամերիկա, լոս ես ես տպոս բոս, մոզ դը պրդաստը կոս, հրաշկա բոս ապսոս, կողը չի որ գոնը մետ կմ չտեի, չէ չպաչեի, պրոստը կմ չտեի, չնացում եմ խապում, ուպս, ուպս տրավ մջից իմ, բաց ոտոր պուպ չես ապեր ժամբանակին ու ագաղ նրանիս տազան Մի խոսքով տեքստով բաց, ասը որ իրա մեջ կարա լինի մի հատ մեծ կասկած, դասերը թե քաղաքացիության հարց ու ծելուխը տիրա արջևս դրված, բայց թե քաց, մի տարին վրաց, իկտատրից չափսած, իկտատրից չափսած, բայց ես չկա այդ վախտից, ես չկա այդ վախ, որտեղ ինտելիս դիցքա, չի սիրում առաջինը գրել կրված վախ, կանք ես մոռացել որ մենք մեծ ենք, բայց մտավորտացված ենք ամենը մեկ ես մեր փայ, հպարթայ, բայց ես ես չէի սպասում, որ դու գայր, այ, ես քանից հետո արի ու թուրթով քեզ, ապեր թուրթով քեզ Քեզ ապեր թուրթով քեզ Մալածեց Բաց վկա, բայց ես տղսկին քաղաքիկ որ մնում Ամերիկա Թուրթով քեզ ապեր թուրթով քեզ Թուրթով քեզ էլ չասեք թուրթով քեզ Թուլեմ ես Էհա Աստված վկա, բայց ես տղսկին քաղաքիկ որ մնում Ամերիկա Ինձ դիզեզ մեծ խորուրդ Չսիրարվեք դսից աղջկա ժողովուրդ Սուս մուսարդը խախանդու Թե չէ Իշպեղ կս թակցնեմ, ես առաջինը գերեցի, պճացակո դրվեցի, խոսացի հանդիպեցի, նկատեցի, որ ինքն էլ սպասում բերը, բայց ենք ալում նավոր արժը, շվրակի չուտ կոտրվել առաջի հանդիպում, մեր դու է ռոմատիկ տեղ, չորս արգանի շեք, պածեզ նեղ, առաջի հարկ, տեսանը բոմ, պրոստը բակ, հայատ, մեր ստոր վիճակ, բայց ես դզում էր Հակալությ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  Մանուել, պաստորեն ռեպերտուարս լայնացրելես, դաբստեփ, R&B, փորձում ես երգել անգամ Այո Այսինքն աչ կա, կան խնդիրներ ինձ թվում է դեռ կան խնդիրներ Ինձ անգամ թված մի պա, որ անցյալ անգամ դիջիտալիվ ավելի լավ էր, քան ես անգամ Կարող է ես ինչ-որ բան մոռացել Այսքան էլ լավ Կիղտ ապա Ես տենց Ռեփի մասնակից չեմ Ասում եք հարթու չեմ, բայց կասեմ кайֆեր եթերում շատ շնորհակալություն ես դուր եկա ես սկզբում որ ասացի ռեփ եմ կարդալու ինձ թվաց միայն ռեփա լինելու տենց սպասում էի ով է երկելու սպասում եմ մեկը դուրս է գալու այն ֆրիպերները երկի տուները բայց համել երկեցիր ինձ դա շատ գրավեց եւ դուր եկա շատ լավ էր շատ շնորհակալություն վերջում կարայր միկրոֆոնը քսեի սենց Красавчик, красавчик, ком ասին եմ ասին, տղա, տղա է, հասկանում ես ամեն ինչով, շնորակալություն, մալադեց, որովհետև Ես ուշանկի չէ սպասում Վեչնը գորդ ոչ մի բան դուր չի գալիս, հետո Մոնատ Սենց, սենց, ընտիր է, շատ լավ է Թող սովորեն, թող կարողանան անեն, այնքան ինչքան դու կարողացար անես, ապրես Շատ շատ մեծ Էմանուել, անցած անգամ որ փուլից դուրս մնացիր, ինչ եղավ, որ դուրս մնացիր? Անցած անգամ ինչ-որ վիդեոների վրա պետք է կազմվեր, եթե չեմ սխալվում երկրորդ փուլը, հետո երևի վիդեոն կորել էր. Երկրորդ փուլից չի անցավ Էմանուել Ամեն դեպքում ես հույսով եմ, որ իրոք ինչքանի որ արժանի ես այս պրոյեկտում Երևանում, այդքան կերևած կփայլես, ես ասում եմ, այո, շատ տպավորված եմ. Շատ շնորհակալ եմ. Երկու ձեռքով այո
Շնորհակալություն։ Իսկապես այո։ Շնորհակալություն այս ժանրի համար։ Շնորհակալություն։ Այո։ Շատ լարված է, ուղղակի աշխատում էի մաքսիմալ կերպով ցույց տամ, բայց շատ լավ։ Հիմա ես ոչ զգացվեց։ Տոննեկով ժիմարած լինեմ կոնկրետ, այդ տիպի հոգնուց եմ ես, այդքան էներգիա եմ տվել։ Շնորհավոր եմ, ջան, ապրես, իսկապես շատ լավ է, մալադե։ Ֆակտոր նախագծից։ Հա։ Ձեր երեխան ավարիայի է ենթարկվել։ Ինչ ասում։ Նախավարիայի է ենթարկվել։ Ավարիայի։ Այո, ու մի ոտքը կորցրել է, մի փոշկեն, մի աչքը, ու մազի կեսը։ Համջան, նա գլուխը չթափվում, անցել եմ, ցավս տանեմ, ոբշեմ։ Հա։ Հա։ Անի ապարիում քարի է փոչով։ Ոնց, դու էտ իշ հարց, դու չամա չտիր էտ հարցով ինձ տվեցիր, մամա։